Παραβαβή είναι ένα χορτήρα με τα βοκιτσέ, ένα ρομό, όχι γεύες τα φανσίκτσέ. Είτε η χαμαρίευα, ας πούμε, γεύση τώρα δούμε, αχίνηση. Ξαχτέ, που δεν με μίξει τώρα δούμε, είτε αυτή η μίξη κάτι έπαινε, και ίντσι κατάκα, μην τα δείτε και γίνεται, μέσα σε ένα αυτόν, ίντσινε τώρα δούμε, τώρα δούμε, Madridian sıkıntıları. Fakat inçin menk de muhtaka. Yani şu uçabilmek meniş kanıtım. Ama ne demek diye samarımın bol tutan zikümler, bol kanı çapı zikümleri geç, hiçbir sinlene zikümlere şat eda fikir kalini, bol harp boz nakararısını hoş da kul hamallini yev işte egasını hasarapıçana. Ay hasarapıçan pahancarkı այն ինչ որ պահանջված է հասարակության կողմից բարձրացնելու։ Մանավանդ այս վիճակում երբ պարբերաբար ռազմատենչ կոչեր են հնչում, երբ այսօր զիջելը դա փաստորեն ենթարկվել է շանտաժին, փաստորեն ճիշտ է տան մեր թուլությունը, Ղարաբաղի արճակատմանը Ադրբեջանցի կողմից չեմ հավատում քաղաքական արճակատման, որովհետև այնտեղ հզոր, ասենք, շատ հզոր ականավորված է ամեն ինչ, բայց ինքը կարող է այդ տեղում ճեղքել. Դա հնարավոր է սադրանքի տեսքով. Դա կարող է լինել ըստ իս Մեղրի Գորիսի այդ ուղությամբ, որովհետև իրաքում իրեն մեծ նպատակ ունեն միավորվելու Նախճիվանի հետ։ Մոսկվայի հանդիպումը դա ԱՊՀ տարածքի հանդիպում չէ, դա կոնֆերանս է հայ-ռուսական, որտեղ հնչում էին այդպիսի տվյալներ, իբրև եթե մենք պատերազմենք Ադրբեջանի հետ, մենք կպարտվենք, որովհետև մի քանի անգամ զենքով, զինամթերքով, ասենք բանակով ավելի հզոր է, բայց դա ես չեմ համարում ճշգրիտ այդ տեղեկատվությունները, որովհետև հաշվի չի առնում ոգին, հաշվի չի առնում Արցախի պոտենցիալը, ինչ կա Արցախի, Արցախը ինձ դինամիկ ունի, որտեղ 20 տարի է այդ դինամիկը կուտակվել է։ Հաշվի առնելով, որ Ադրբեջանը կարող է ճեղքել դեպի, ասենք, Գորիս, դեպի Նախճիվան այդ տարածաշրջանը առաջարկեցի կայացնել այդտեղ ռուսական բազա, որ երկու կողմից դա լինի զսպաշապիկ, Գորիսի բազան լինի զսպաշապիկ և թուրքերի համար, և ինչու չէ ՆԱՏՕ-ի համար, որը անմիջապես ուզում է դուրս գալ Կասպի, և այսօր արդեն այնքան էլ Հայաստանը առաջի գոտի չի, որքան առաջի գոտի է իրենց համար իրենց շահերը, շահերի մեջ տեղավորվում է Ադրբեջան։ Էրդոգանը սպառնում է, որ պարտահանի 100,000 հոգի հայր։ Դա շատ լավ է այն առումով, որ հաստորեն ինքը կրկին անգամ իրենց պետականությունը որպես հակաժողովրդ վարակա, որովհետև այդպիսի քայլի կարող է գնալ միայն այն պետությունը, որի համար համաշխարհային օրենքները ընդհանրապես հաշվի մեջ չէ։ Եվ դա շատ լավ է մեր իմիջի համար, որտեղ որքան իրենք շատ գիրտ գործողություններ քաղաքական իրականացնեն, այդքան շատ պետություններ կընդունեն հայոց ցեղասպանությունը։ Ես կարող եմ դնդաձել մի այսպիսի մոտեցում, որը իմ սուբյեկտիվ վերլուծությունն է, որ իրականում ոչ մեկը չի ցանկացել ծամանը բացել, ոչ հայկական կողմը, ոչ թուրքական։ Ոչ էլ պարտադրել, չեն էլ ուզեցել։ Ուրեմն Թուրքիան խուսափել է այդ պահին, որ Էրդոգանը արտահայտի այդ խոսքը ցեղասպանություն, ու չի արտահայտել, պարտադրել գործընթաց է սկսել իբրև որի գագաթում հայ-թուրքական ծամանի բացումն է։ Մերոնք էլ այդ գործընթացը օգտագործել են համրացնելու իրենց կապերը, դրսի կապերը։ Ոչ,
որ Ֆրիդրիխ Հոգանը մեր հասած թե համարում իրատեսական